մնացել ես։ Ինչի համար կամուր։ Դե որ Սաղ Հանրապետությունը, ծանոթները, ով կար չկար, Սաղ եկանք, ես տեսան, ես նոր եմ գալիս։ Ես գիտեմ, որ առաջին վարկյանից էլ էստեղ ես եղե, ուղղակի չես մտել ներս։ Ինձ համար դրանից ավել բան պետք չի։ Հա, բայց այդ Բալայան դեբիլին չէի կարող պատժել, մինչև քեզ հետ չխոսեի, մինչև չհասկանայի, թե ինչ ա տեղի ունեցել ձեր միջև։ Դրան պատժելու հարցով պետք էլ չի զբաղվել։ Այսինքն դու կարող, պետք չի որ զբաղվես։ Համ մեզ ասում ես, պետք է անքին սովորեք, համ էլ չես թողնում փեշիդ տակից դուրս գանք։ Ոբշեմ ընկերներդ ինձ ոչինչ չասեցին, բայց դու ինձ պիտի ասես։ Ես չեմ խառնվի, բայց պարտավոր եմ ամեն ինչ իմանալ, ինչ ա կատարվել քո ու Բալայան Սպարտակի միջև։